Պարեվցես, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Այս տարի թռչուններու փառատոնը տեղի չէ ունեցած Արևմտյան Հայաստանի Վանի նահանգին մեջ։ Երևանի մեջ կընթանագրթություն բոլորի համար ամենամյա երրորդյա համաժողովը, կմասնակցի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Շուշի մեջ կգայանա գավաքործության գաղարտական ցուցահանդես։ Թուրքիան կշարունակի էթնիկ զդումը քուրդինյալներու առաջնորդ։ Ռասալայինի մեջ թուրքոփանագը շրջապատված է սուրիական զորքերով Ռիանովոստի։ Ես ուրախ եմ մրցանակը ստանալու հայրութեմ կատարված ցեղասպանությունը վերաբրածներու թորներու ցերքեն Միրզա Թինայի։ Հայաստանյան երգչախումբը առաջին անգամ հանդես եկել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի Փարիզի կենտրոնակայանի սրահեն ներս։ Ֆլամինգո թռչուններու փառատոնը, որն Արևմտյան Հայաստանի Վանի նահանգին մեջ կայացել է 9 անգամ, այս տարի չգայացած ֆլամինգոներու բացակայության պատճառով։ Հազարավոր ֆլամինգոներ, որոնք ամեն տարի գայցել են Վանի Իփեքյոլ շրջանի գտնվող Արջակ լիճի չրադար տարածքը, այս տարի շատ փոքր քանակով եկել են մոտ 400 ֆլամինգոները, ապրիլի սկիզբ են մինչև նոյեմբերի վերջը։ Մեծ քանակությամբ կսնվին Վանա լիճի ավազանին շուրջ գտնվող Արջակ լիճեն։ Այս թռչունները իրենց քաղաքի դագան դեսկով մեծ հաջույք կպատճառեն այնտեղացիներուն, ովքեր գուքան զանոնք դիդելու։ Այս տարի Իրանի Ուրմիա լիճի երաշտին և ջահիճներու պատճառով ֆլամինգոները թուխս չեն նստած և չեն եկած Վանա լիճի ավազան։ Այդ պատճառով այս տարի ֆլամինգոյի քանակ ավելի քիչ էր Վանի մեջ։ Երևանի մեջ մեկնարկել է գրթություն բոլորի համար ամենամյա երրորդյա համաժողովը, որուն ներկայ են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, գրթության, քաղաքական մշակույթ և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Համաժողովը Հայաստանի մեջ տեղի ունենա առաջին անգամ, նախորդ անգամ գայացել է Նեպալի մեջ։ Կմասնակցի 75 երկիրը եկած 450 ներկայացուցիչներ, ականավոր պատվիրակներ ամբողջ աշխարհեն։ Համաժողովին ներկայ են Լիխտենշտեյնի արքայատուստր Դադյանան, աշխարհի լավագույն ուսուցիչ 2019 թվականի դիտողոսագիր Փիթեր Թապիչին, համաշխարհային բանկի գրթության համընդհանուր փորձարկման Եվրոպայի և կենտրոնական Ասիո տարածաշրջանի ղեկավար Հարի Պատրինոսը։ Հոկտեմբերի 28-ին ժամը 16:00-ին Շուշիի Նարեկացի Արվեստի Միության մեջ կգայանա գավաքործության գաղարտական ցուցահանդես։ Այսօր մասին Արցախպրեսի թղթակիցի հետ իր զրույցին ասել է Շուշիի Նարեկացի Արվեստի Միության ղարավարիչ Մարիամ Անդրեասյանը։ Անոր խոսքով ցուցահանդեսի աշխատանքները ստեղծվել են ընթացիկ դարվա հուլիսի 6-12-ը Դերագոդա ստուդիայի հադուկ նախաձեռնությամբ Շուշիի Նարեկացի Արվեստի Միության մեջ կայացած Հայաստանը 19-20-րդ տարերուն խեցեգործական ճամբար նախագիծի ընթացքին։ Այսօր աջակցել է նաև Արցախի Հանրապետության Կրթության, Գիտության և Սպորտի նախարարությունը։ Մեր զրուցակիցը նշել է, որ բոլոր ցանկացողները գտնան ներկա գտնվել և հիանալ 8-ն բարձր դարիքի երեխաներու Հայաստանը 19-20-րդ տարերուն ցուցահանդեսի ստեղծագործություններով։ Սուրյո դեմոկրատական ուժերու առաջնորդ զորավար Մազլում Աբդին Fox News հեռուստալիքի հետ իր հարցազրույցին հայտարարել է, որ Թուրքիան խախտեր է հրաթաթարի գարկը և գշարունակե էթնիկ զդումը։ Զորավար Աբդին նշել է, որ այս պահի թրությամբ թուրքի գործողություններուն հետևանքով զոհվել է 500-ն ավելի խաղաղ բնակիչ, իսկ 400,000-ն ավելի քրդեր բռնակախտեր են։ Թուրքիա փանագը շրջապատված է սուրիական զորքերով Սուրիո հյուսիսարևելքին Ռասալ այն սահմանամերձ քաղաքին մեջ, կհաղորդե Ռիանովոստին, վկայ գոչելով Սուրիո խորհրդարանի պատգամավոր Ջան Սետ Գազանին։ Ավելի վաղ Սուրիո պետական հեռուստաընկերությունը հայտներ էր, որ Սուրիո դեմոկրատական ուժերու ջոկատները լքել են Ռասալ այնը, քաղաքը գրավեր է թրքական փանագը։ Գահավանականություն, որ թրքական փանագը գտնվի Ռասալ այնի ներսը, սակայն այդ երկար չի դևեր, անյետ գնահանչ է։ Թրքական փանագը այժմ շրջապատված է սուրիական զորքերով, այդ պատճառով էլ մենք չենք վախնար, հայտարարել է պատգամավորը։ Գազանը համոզված է, որ Սուրիո փոլոր տարածքներն ալ հերթով կվերադառնան երկրի իշխանություններու հսկողության ներքո, այնտեղ ոչ մեկ թուրք պիտի ելլա, անգամ եթե ելլան քրդեր, ապա անոնք կլան Սուրիո պետության շրջանագեն ներս և սուրիական փանագի պաշտպանության ներքո, մենք ոչ մեկ բարակայի չենք հանդուրժեր որևէ շրջափակում, ոչ թրքական, ոչ որևէ այլ զորքերու կողմէ 9 տարի դեպած պատերազմեն ետք հայտարարել է Գազանը։ Ավրորա մրցանակին մեջ ամենակարևորը ցեղասպանության ճանաչումն է, այսօր մասին Երևանի մեջ տված մամուլի ասուլիսին հայտարարեց 2019 թվականի Ավրորա մրցանակապաշխության հաղթող Միրզա Թինային։ Թինային, ով Լուֆտբրակի իրակազմագերբության հիմնադիրն ու դնորենն է, ընդգծեց, որ սա առաջին անգամն է, երբ եզդիներու թեմ կատարված ցեղասպանությունը գճանցվի և ինքը իրոք երջանիկ է, որ այդ կատարվեր է հայերու կողմէ, անոնց թորներու կողմէ, ովքեր վերաբրեր են ցեղասպանությունը։
Ես կուզեի շնորհակալություն հայտնել Սուրբ Արարատի հողին, Սուրբ Քարնի դաճարի հողին, համագեցության եւ խաղաղության երկրին ասավ ան։ Անոր խոսքերով այս մրցանակը շնորհելու օգնությամբ հայերը դարձել են մեծագույն ազգ, քանի որ համերաշխություն գահայտնեն ցեղասպանության զոհերուն։ Թինային նշեց 3 կազմակերպություններ, որոնց ինքաճակցություն պիտի ցուցաբերե մրցանակը ստանալը յետք։ Անոնք են Airbridge Iraq-ը, Speed Foundation-ը եւ Shai Fund-ը։ Հայաստանի Հանրապետության Գրթության Գիտության Մշակույթի եւ Սպորտի Նախարարության նախաձեռնությամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ի Փարիզի Գետնականի սրահեն ներսիրականացվեցավ լայնածավալ համերգային ծրագիր, որ նվիրված էր մեծանուն Կոմիդասի 150-ամյա Հոփելյանին։ Երեկոյին փայլուն գերբով հանդես եկավ Հայաստանի Պետական Սենեկային Երգչախումբը։ Քեղարվեստական ղեկավար եւ դիրիժոր Ռոբերտ Մելքեյանի ղեկավարությամբ երգչախումբը արտերկրի ունգընթերուն ներկայացուց հանճարեղ կոմպոզիտորի հարուստ խմբերկային ժառանգությունը։ Գոմիդասը մարդկային բացարիք հատկանիշներու գրողն էր, որպես հայկական ասկային երաժշտության դպրոցի հիմնադիր, ան իր սեփական ոճը գերդած էր, որ յուրահատուկ է համաշխարհային երաժշտության պատմության մեջ։ Անոր ստեղծագործություններու հետազոտությունը կարևոր է ոչ միայն հայկական, այլև մյուս ասկերու երաժշտության ուսումնասիրության համար։ Գոմիդասը մեծ աշխատանք իրականացուցել է տարածաշրջանին հատուկ մեղեթիները հավաքագրելու և համեմատելու գործով։ Գոմիդասի 150-ամյակին նվիրված համերգին իր ելույթին ասել է Հայաստանի Հանրապետության Գրթության Գիտության Մշակույթի և Սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը, ով ևս ականատեսն էր իր պատմական համերգին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ռոբերտ Ամիրխանյանի կատարողությամբ Երազիմ երգիր հայրենի ստեղծագործությունը։ Սալովագյան փողջական դարբերակը ներկայացված Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաստոնական Գայքեցեն։ Մնացեք խաղաղությամբ։